Ես ինքան ուրախ եմ, որ դու ազատության մեջ ես։ Լուրջ ես ասում։ Իսկ դու գիտես, որ ես ամեն ինչ գիտեմ։ Ամեն ինչ գիտես։ Ամեն ինչ։ Տեսար չէ, ախպերդ էլ գնաց գիշերը չեկավ։ Երևի դրա մոտ է գնացել։ Քիչ առաջ Նարեկը զանգեց, երեկոյան կգան մատանի դնելու։ Այսօր գնանք մատանի դնենք, շաբաթոնը լամուսնանք։ Ինչ ես խոսում, այ ախպեր, ո՞ն շաբաթոնը։ Հա, արդեն որոշել եմ։ Մի բան արա, թե չէ հետս գալու ես։ Ես մենակ չեմ նստելու։ Տոլսին շանտաժ չանես, է։ Մերկուրիս Նարեկի հարսանիքն է։ Ո՞նց։ Աշխատի այդ օրը ախպերդ կողքին լինես։ Ես պետքա տենամ Նարեկին, ուր գնաց։ Տեղափոխվում եմ Լուսինեստուն։ Ու ապրում եմ Լուսինեն հետ։ Ինչ։ Սմասիդա։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան